Լուսի, մի ժամա զանգում եմ, ինչի՞ չես պատասխանում։ Չեմ տեսել, պապ ջան, երևի հեռախոսս ինչ-որ մի տեղ ձայնել անջատող։ Մարին չկա։ Այսինքն չկա։ Մհերն էր զանգել։ Էլի տնից դուրս ա եկել ու ոչ մեկ չի կարողանում գտնել։ Ոչ էլ զանգերին է պատասխանում։ Բայց ուր գնացած կլինի։ Ինչի համար ես այնպես խառնվել իրար, ի՞նչ ես մտածում։ Մի տարի առաջ էլ էինք այնպես մտածում, տեսար ինչ եղավ։ Դու մտածում ես։ Ես հազար բան եմ մտածում, հազար բան ա մտքովս անցնում։ Եթե հիշում ես, այդ լակոտին տենց էլ չկարողացան գտնել։ Հիմա շատ հնարավոր է, որ հայտնվել է։ Լուսի, ես գյուղ եմ գնում։ Ես հիմա չգիտեմ գյուղում ինչ է կատարվում։ Ու լավ կլինի, դու էլ հետ ես գաս։ Դու գնա, պապ ջան, ես էլ կփորձեմ այստեղից Մարիի հետ կապնվեմ։ Կապի մեջ կլինեք, հա։ Փորձի, չնայած որ զանգերին չի պատասխանում։ Լավ, կապի մեջ։ Ամուսնանաս ինձ հետ։ Չես պատասխանելու։ Ես ամեն պատասխանի պատրաստ եմ, Մարի։ Կամուսնանաս իմ հետ։ Ես քեզ շատ եմ սիրում ու ամեն ինչ անելու եմ, որ դու երջանիկ լինես։ Ձեր վերջնական պատասխանը։ Ինչի է միշտ ենց, որ իմ կյանքի բոլոր ճանապարհները միշտ քո մոտ եմ բերում։ Դու իրականում չկաս, բայց ամենուր ես, որովհետև ես ամենտեղ քեզ եմ փնտրում։ Արդեն դժվար է հասկանալ, ես քեզ կորցնում եմ, թե նորից եմ գտնում։ Ես արդեն չեմ կարողանում տարբերել, դու իրական ես, թե ուղղակի ես իմ մտքում եմ քո հետ խոսում։ Առանց քեզ ես չկամ, որովհետև դու իմ տունն ես։
տուն, որտեղ ես ուզում եմ ապրել։ Տուն, որտեղ ես ինքս ինձ հետ անկեղծ եմ, ու ինքս ինձ չեմ խաբում։ Գիտես, ես երբ որ քեզ կորցնում եմ, ես ինքս ինձ էլ եմ կորցնում։ Բայց ինչի համար ես եկել։ Դու խոստացել էիր, որ չես գալու։ Դժվար է հասկանալ, որ ես ամեն ինչով դու մեզ ես ցավացնում։ Դու մեզ ես վնասում։ Դու բոլոր հարցերի պատասխանները գիտես։ Դու շատ լավ գիտես, ինչա լինելու ես հանդիպումից հետո, բայց էլի եկել ես։ Չեմ հասկանում, ինչի ես ուզում փոխես այն, ինչ որ մեր փոխարեն արդեն որոշել են։ Ոչ մեկ իրավունք չունի մեր փոխարեն ինչ որ բան որոշելու։ Ու ես հենց դրա համար էլ եկել եմ։ Եկել եմ, որ մենք պատասխանատու լինենք մեր կյանքի համար։ Ու մենք որոշենք, թե ինչ ենք անում։ Ուղղակի ամեն անգամ, երբ որ մենք փորձում ենք իրար մոտ լինել, ավելի ենք հեռանում իրարից։ Մենք հենց փորձում ենք հոսանքին հակառակ գնալ, ինչ-որ վատ բան է լինում, ու դրանով մենք մենակ մեզ ենք ցավացնում, մեզ ու մեր կողքիններին։ Դու չես հասկանում, ամեն անգամ, մեծ էլ անգամներ չկան, մենք եկի հասել ենք այս ճանապարհի վերջին, ու այ հենց այս խոսակցությունից է կախված, թե ինչ կլինի հետո։ Եթե դու ասես գնա, ես կգնամ ու դու ինձ էլ երբեք չես տեսնի։ Հա։ Ես ուզում եմ, որ դու գնաս։ Ու հենց հիմա։ Չեմ հավատում։ Ես ամեն ինչը սխալ եմ։ Սխալ այն է, որ դու ուզում ես ամուսնանաս մի մարդու հետ, ով չես սիրում։ Այդ սխալ է։ Ես ուզում եմ մոռանամ քեզ։ Ես ուզում եմ հանգիստ ապրեմ։ Հա, ես չեմ սիրում Ալիկին, բայց ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում հաստատ կսիրեմ։ Չի ստացվելու։ Կստացվի։ Ես ամաչում եմ իմ արածից։ Ես սխալ եմ արվում Ալիկի հանդեպ։ Ալիկը սրան առանի չի։ Բայց ինչից ես փախնում։ Չեմ փախնում։ Փախնում էիր։ Ու տենց ամբաշկենքդ փախել ես։ Բայց անիմաստ է երջանկություն մանգալ միտեղ, որտեղ որ սեր չկա։ Ես պատրաստ եմ անցնել դժվարությունների միջով։ Մենակ կողքդ լինեմ։ Դա սիրելու այդ զգացմունքը պահելը հեշտ բան չի։ Այդ երևի ամենադժվարն է, որ ամեն օրվա աշխատանք է պահանջում։ Բայց ով որ ճանապարհի կեսից չի կանգնում, մինչև վերջ պայքարում է, արժանանում է հենց երջանկության։ Ալո։ Բարև ձեզ, ոնց եք տիկին Սոֆա, անցավ ձեր ոտքի ցավը։ Ոչինչ, Լույս ջան, մի քիչ ցավեր ունեմ, բայց բժիշկը ասեց, որ վաղը գիպսը կհանեն։ Դու տուն հասար։ Դեռ չէ, ատելյեում եմ։ Իսկ դու Կարսենի հետ խոսացել եք, զանգել ա։ Չէ, Լույս, վերջին անգամ, որ մեր տանները ժամանակ եմ խոսել, ինչի՞։ Քուրիշ չկա դեկին Սոֆա, անհետացել է։ Դուք էլ որ ասեցիք Արսենը տուն չի գալու, մտածում եմ։ Ես հասկանում եմ, թե դու ինչ ես մտածում,
բայց ես վստահ եմ, որ իրանք միասին չեն։ Իսկ ես համարյա թե վստահ եմ, որ միասին են։ Ես հիմա խափում եմ Ալիկին ու ահավոր բանամանում։ Ես չեմ կարող երջանիկ լինել, երբ որ գիտակցում եմ, որ ինչ-որ մեկին ցավացնում եմ դրանով։ Հիմա Ալիկ, դա որովհետև քեզ պարտավորված ես զգում, որովհետև ինքը փրկել է քո կյանքը, բայց դու իրեն չես սիրում։ Մենք էլ շատ լավ գիտակցում ենք ու մնում ենք քո հետ։ Չէ, տենց չի։ Չէ, տենց է։ Ես երբ որ իմացա, որ ինքը քեզ փրկել է, մտածեցի, երևի ճիշտ է դա, ինքը ավելի արժանի է քո կողքը լինելուն։ Մեծ արժանիքները այդտեղ կապ չունեն։ Դու իրեն երբեք չես սիրելու։ Ու սխալ կլինի իր այդ ամուսնանալ այդ իրան խապել կլինի։ Ուղղակի մի պահ պատկերացրա, որ դու ես Ալիկի փոխարեն, ու ես քեզ եմ խապում։ Ես չեմ կարող պատկերացնել, որովհետև դու ինձ սիրում ես։ Արսեն, մեր սերը ուղղակի պատրանք է, ու մենք այդ չենք կարող իրականություն դարձնել։ Իսկ մենք հակառակը փորձել ենք։ Հա, կարողա դու ճիշտ ես, կարողա իրոք մենք չպիտի մասին լինենք ու մեր սերը մենակ գոլորին ցավացնում է։ Կարողա եւ տենց է։ Բայց կարողա տենց չի, չէ՞։ Մենք այդ հակառակը չենք փորձել։ Իսկ կարողա գաղտնիք հենց մեր միասին լինելն է։ Արի փորձենք։ Հա, կարողա դա չստացվի։ Մենք չգիտենք ինչ կլինի վաղը մի ամիս հետո կամ մի տարի հետո։ Բայց արի փորձենք։ Կարողա չստացվի ու մենք այլ միասին չլինենք։ Հանգիստ կապրենք, բայց դենց կյանքի մեջ իմաստ կլինի։ Ես քեզ քանի անգամ եմ ձեռքս պարզել, քանի անգամ եմ ասել, ուղղակի ձեռքս բռնի ու արի, մի հազար անգամ, բայց դու ամեն անգամ կեսից վախեցել ես, ես էլ ձեռքը դված եմ թողել։ Ես քեզ հիմա խոսք եմ տալիս։ Եթե դու հիմա ձեռքս բռնես, ես կյանքում քեզ բաց չեմ թողնի էլ։ Են գնում Արցախ։ Շատ կուզենայի, բայց չէ։ Այս անգամ ուրիշ բան եմ մտածել անենք։ Ինչ ես որոշել։ Ոչ մի բան չպլանավորել։ Ուղղակի ու որ գնանք միասին լինենք ու վերջ։ Մեր տան մոտ խոսակցությունից հետո Մարին չես տեսել։ Չէ։ Ինքը իմ հետևից չէր վազում, որ հասներ ու բացատրություն տար։ Դրա համար չի հասել։ Ես քեզ լուրջ հարց եմ տալիս, Ալիկ։ Ես էլ լուրջ պատասխանում եմ։ Դու հասկանում ես, որ ես ամբողջ գյուղը նայել եմ։ Պարզ է։ Ապրես։
Պապ ջան, խնդրում եմ, այդքան մի անհանգստացի։ Չեմ կարողանում լսի։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ լավ է, ու այդքան անհանգստանելու կարիք չկա։ Բա ուր այդ դեպքում։ Չես հիշում մի տարի առաջ ինչ եղավ։ Մոռացել ես։ Իհարկե չեմ մոռացել, բայց ես այդ դեպքը չեմ ուզում, որ մեկը մյուսի հետ կապես։ Ինչ գիտես։ Լուսի, կարող ինչ որ բան գիտես, ինչ չես ասում։ Չգիտեմ, ես վստահ չեմ, պապ ջան, բայց ինձ թվում է, որ Մարին Արսենի հետ է գնացել։ Համահեր, ինչ կա։ Չկա, ոչ մի տեղ չկա ու չեմ կարողանում գտնեմ։ Արսուր ենք ասել։ Ես Հայաստանի դարպասն եմ։ Բա ինչի կանգնեցիր։ Արի։ Լուսի, հնարավոր չի։ Պապ, լավ էլի։ Ասում եմ, տենց բան հնարավոր չի։ Լավ էլ ոչ մի բան չեմ ասում, քո ասացնա։ Շատ վատ է։ Եթե Մարին նման բան արել, Մհերը այս անգամ հաստատ չի ների։ Հաստատ չի ների։ Մհեր, մենք մի բան կմտածենք, մի բան կանենք, մի անհանգստացի։ Մամ, ամեն ինչ մտքովս անցնում է։ Մհեր, ես էլ եմ անհանգստանում, ես էլ եմ շատ վախենում, բայց արի փորձենք ամեն ինչ հանգիստ անել։ Ես նեղացրել եմ, չեմ հերքում, նեղացրել եմ ու փախել եմ։ Ու երևի ուզում ամենակ մնա։ Որտեղ։ Որտեղ, մամ, ամբողջ գյուղը նայել եմ։ Չգիտեմ, երևի ինչ-որ մի տեղ, որտեղ դու չգիտես։ Ես դուրս եմ գալիս։ Ո՞ր։ Մինչև չգտնեմ, չեմ գա։ Ոչ մեկ ինչ ասես Արսենի մասին ենթադրություններդ։ Ես վստահ եմ, որ նման բան չկա։ Ես չէի պատրաստվում ասել, պապ ջան, բայց ես վստահ եմ, որ դա այդպես է։ Նա վերջացրու։ Այն այմը մեզ սարերին շունչս կտարվում է։ Դու էլ ես նույն ազգում։ Հա
Այն ստվում է, բոլորն են իր զգացողություններն են ունենում, եվ որ հասնում են է սահմանին։ Ես սահման չի։ Ստեղից անսահմանությունն է սկսվում։ Հա, Հայրենիքի սահմանը ճիշտ է, այստեղ վերջանում է, բայց այս սարերին, որ նայում եմ, ինձ թվում է, այս ամեն ինչ անվերջ է։ Դες Հայրենիք սիրերը եւ այն տեսավոր կա։ Ես այս սարերն ես ձորերն է։ Որ առաջ է այսքից կես թվում է անտերա, բայց հետո գալես է գիտակցում, որ տերը դու ես։ Քոննա, իմնա, քոննա, բոլորինը, ամեն մեկինը առանձին։ Հա, փոքր ա, նեղ ա, մի բուր հայրենիք ա, բայց եթե ինչ-որ մի բան իրական սիրում ես, քոնն ա, այլ չափան միավոր չկա։ Ես է հեսկական երջանկությունը, ես իմ երկու սերերի հետ։ Արի մնանք ստեղ միշտ։ Համաձայն ես։ Հա, ես համաձայն եմ։ Ալո։ Ալո։ Ալիկ, Արոնը, ինչ կա Մարիից։ Ինչ եք բոլորը զանգում ու հարցնում, ինչ կա Իրանից։ Այսինքն։ Տեղյակ չեմ։ Բայց անհանգիստ էլ չես։ Չէ, որովհետև ինքը արել է իր ընտրությունը։ Բան չեմ հասկանում։ Շատ լավ էլ հասկանում ես։ Ինքը մենակ չի, կարող է շանանգստանալ։ Բոլորը հերթով զանգում են։ Անջատի տուր ինձ։ Չէ, արդ, անցել անգամ… Անցած անգամ կապ չունի, ինչ է եղել, հիմա ուրիշ է։ Արի պայմանավորվենք, մինչև հետ չենք գնում, ոչ մեկ հետ չենք խոսում, ոչ դու, ոչ ես։ Ստեղից գնում ենք ձեր տուն։ Հոսում ենք ձեր ընձ հետ, ու անկախ նրանից, թե իրանք ինչ կասեն, մենք դեղեց միասին ենք դուրս գալիս, ինչ ուզում ալինի։ Հանի գնենք։ Լուսի, ինչ-որ բան ա եղել բոլես, ինչ է իր դուրը բանալիով փակել, օրը ցերեկով, ինչ-որ բան ա քեզ անհանգստացնում։ Չգիտեմ։ Ինչ-որ բանից վախեցած ես։ Պապ, ինչքան էլ, որ ես վստահ եմ, որ Մարին Արսենի հետ է,
Միևնույն այդ արտակի մասին չեմ կարողանում չմտածեմ, վախենում եմ։ Ես ինձ դրա համար էլ եկել եմ մորևս։ Եկել եմ, որ քեզ տուն տանեմ։ Չէ, ես կմնամ։ Դե ուրեմն կապի մեջ կլինենք։ Լավ ես։ Բաբյան, լսի, այս մի տարի մենք այդ արտակի մասին ոչ մի նորություն չունենք, չգիտենք որտեղ է, ինչով է զբաղված, ինչ է անում։ Ու են, որ ես իրան մի քանի անգամ փորձել եմ զանգել, հասկանամ ինչ է անում, զանգել եմ, անհասանելի է եղել։ Հա, հետո, արդեն անհանգստանում եմ։ Հետո, բաբյան, ես հենց նոր իրան զանգեցի ու ինքը հասանելի էր։ Լավ, լսի, մնատեղ, ոչ մի բան մի արա ու ոչ մեկին մի զանգի, ես հեսա գալիս եմ։ Տիկին Սոֆա Արսենից նորություն կա՞։ Լավ, չէ, ոչ մի բան, պարզապես ուզում է իմանայի։ Ես ոստիկանություն եմ գնում։ Չեմ կարող, չես հենց կանգնած, մտածել, ենթադրություններ անել ու ոչինչ չանել իրականում։ Գնացինք Մհեր։ Ալո, հենց էլ ներկայանում ես, ես ուրիշ կացին ընգեր չունեմ, որ այս ժամին կարա զանգի։ Ինչ ես անասանելի, կարող է Ամերիկայում ես։ Բա ինչ, մեռա զանգելով չես պատասխանում։ Մարին էլի անհետացել է, բոլորը անհանգիստ է։ Պատասխանը գիտեմ։ Ու որ Մարին հետը տա հիմա։ Լուրջ, ասենք չեմ հավատում, ես մենակ մերնելու սորը չգիտեմ այդ աղա։ Լուրջ ես ասում, ոնց պատենց, հլը պատմի տենա։ Այ ապրես, հալը լակես։ Մենք արդեն Երևանի ճանապարհին ենք։
Լավ է, էլի։ Այն ասացվածքը վստահ եմ գիտես, ով ինչ անի, ով գնա սանատորիա։ Ինչ ուզում ես քո համար անում ես ու ամենածանր գործը հետո ինձ ես տալիս։ Մի գրամ չես մտածում իմ մասին այդ տղա։ Կացին ես, էլի։ Փայտի փոչով կացին։ Լավ։ Գնացին ոստիկանություն, բայց ես կարծում եմ դրա կարիքը չկար։ Մենք բոլորս էլ գիտենք, որ տեղը Մարին տիկիններին է, ուղղակի չենք ուզում խոսել դրա մասին։ Ում հետ է իր խոսում կար։ Կարող է ինչ-որ լուր կա Մարիից։ Զանգ եմ ավելի ճիշտ։ Ինչ ես անում, Կարեն։ Մարին է զանգում, բայց այդ աղջիկը հանգիստ քնած է։ Հիշում ես երեկ քեզ ինչ էի ասում։ Հիշում եմ, բայց ես չեմ հավատում, անհնար է։ Մանե, այդ մենք ենք մեղավոր, որ մինչև հիմա այդ երկու կացիններին չենք ճանաչում։ Երկչի կացին են իրանք, մի հատ էլ մեզ են ուզում իրանք ջրերը գցեն։ Դու Արսենի հետ ես խոսել։ Այո, մենք ինչ առաջ ենք ներ զանգել։ Մարին ու Արսենը իրար հետ են։ Վայելում են կյանքը։ Կարեն, կլինի հումոր չանես։ Հա, բայց ես անկեղծ եմ ասում։ Չեմ խափում, Արսենի հետ էի նոր խոսում, ասաց, որ ինքն ու Մարին իրար հետ են։ Ու ինչ-որ թխվածք էլ թողել ա սառնարանի մեջ։ Ինչ ես խոսում։ Կարեն, նորմալ բան ասա, հասկանամ։ Առանց հումորի։ Բարոր ջան, ես չեմ դուք եք, իմ փոխարեն լինեիք, ինչ կանեիք։ Սիրելիս, երդվում եմ, ասացիս մեջ ոչ մի գրամ հումոր չկա։ Արսենի հետ էի խոսում, ասես, որ Մարիի հետ են, հաշտվել են, Սյունիքում են, մի քանի օրից գալու են ու հարսանի կանեն։ Ահա, դղվածքի պահն ես էլ չհասկացա։ Կացին, կացին խոսում էլի։ Ավելի լավ է ես զանգեմ։ Անիմաստ մի զանգի, մարդիկ քնած են։ Երկար կա դեռ հասնելուն։ Պատկերացնում ես հիմա տորթերն ինչ վիճակում են։ Ապեց ինչ ա եղել, որ համ էլ հիշի, Մանե, իմ ստամոքսը դիմաց կոնա, երկու օր անցել էլի, ու տենց բաները հիմա կրեատիվ ա, գնանք տեսնենք Արսենի ճաշակը, գալիս ես, ավելի լավ ամենա։ Ոտիկներ ես գալիս եմ։ Կարեն, ձեր ես առնում։ Ոտիկներ։